Εκτάνουμε την παρέτηση. Ալիջանցես, բարի ճանապար, բարի ծառայություն։ Ուտանելու եք, ուտեք ճանապարին, հա։ Հավաքականում եք սոված լինելու։ Ինչ զգացողություններով եք հիմա գնում։ Ոչ մի զգացմունքային ավել պակաս բան, ես ամեն ինչ բարդ եմ կատարում։ Ձեր տնից ծառայած ունեք եղբայր, դուք եք գնում։ Ինչ խորհուրդներ եք լսելի։ Լավ կծառայես, զգույշ կծառայես։ Իսկ կապ ունի որտեղ կծառայեք, Հայաստանում թե Արցախում։ Որտեղ ընկնենք դուխով կացուն։ Տարին շնորհավոր Տղեյչյան, բարի ծառայություն բոլորին, անփորձանք ծառայություն, բարի վերադար։ Այ որ անփորձանք վերադարնանք ավելի եղդիկ։ Դասեք ինչ զգացողություններով եք գնում։ Նորմալ, շատ լավ։ Դուխով գնում ենք, որ ծառայենք։ Անհանգստություններ չունեք, որ այնտեղի չոր բանի կարիք կլինի։ Չի համար։ Ճիշտը մաչ չկա։ Զիվորին դժվարին որ բանի կարիք թողան, որ լինի։ Կապ ունի, որտեղ կծառայեք։ Չէ։ Իսկ այս հեռախոսները, որ տանում եք, արդեն ինչքանով ալավ զինվորի համար արդյոք պետք է։ Այնքանով ալավ, որ ամեն առավոտ երեկո կարող եմ զանգել իմ մայրիկին, ասեմ, որ ես ողջ առողջ, ամեն ինչ լավ է։ Ինչ կմաղթեց բոլոր քո հետ գնացողներին եւ մյուս զինվորներին, ովքեր ծառայում են։ Ողջ կոտրվեն, դուքով գնան ծառայեն գան։ Ցած հայրենիքի մեզ համար են դուք։ Ինտերնետը։ Կապ ունի, որտեղ կծառայեք։ Չէ, ինչ զգացողություններով եք գնում։ Մի տնից երկու հոգի միանգամից գնում ա ծառայելու։ Մարտական տրամադրություն։ Ավ գնեք կիլովատան ծառայեք, այս դեպքում չկա։ Որտեղ կլինի կծառայեք, հա։ Դա ծառայում տարից երկու հոգի գնա։ Իսկ ինչ զգացողություններ ունեք, անհանգստություններ ունեք թե չէ։ Մարտական։ Ա դու ի՞նչ մի մարտական։ Ինչ կմաղթեք մյուս տղաներին, ձեզ ինչ եք ցանկանում։ Ինչ է։ Ինչ կմաղթեք մյուս տղաներին։ Մաղթենք բարի ծառայություն, փորձանք։ Դա, իսկ դու նա բարով գան ասեն ընտանի։ Ինչ է կարոտելու ավելի շատ բանակում, կամ ու դնեցիք։ Ապերիկ, եկեք, երկուստեք։ Դա նոր հնգերությանը։ Եկեք, նա մեքենաս։ Մեքենան։